Սահմանադրության փոփոխություններին համապատասխան նոր ընտրակարգի ձևավորումը եւ պատշաճ գործարկումը ոչ միայն կուսակցություններին օժտում է իրավունքներով, այլ նաեւ կուսակցությունները պետք է ստանձնեն համապատասխան պարտավորություններ եւ պատասխանատվություն։ Եվ քաղաքական բարեփոխումների համատեքստում շատ կարեւոր է, որպեսզի մենք նոր ընտրական գործընթացի ժամանակաշրջանում կուսակցությունների գործունեության իրավական հիմքերը կատարելագործենք։ Այդ առումով կուզենայի պարզաբանում տալ եւ ձեր դիրքորոշումը շատ կարեւոր է։ Արդյոք ճիշտ չէ լինի ընտրական օրենսգրքի զուգահեռ քննարկել եւ ընդունել կուսակցությունների մասին նոր օրենք, սահմանադրական օրենք, սահմանադրական փոփոխություններով նախատեսված է, որ այն պետք է ուժի մեջ մտնի մինչև ազգային ժողովի հաջորդ գումարման առաջին նստաշրջանի բացման օրը։ Բայց ընտրական օրենսգրքով նախատեսված են բազմաթիվ նոր մոտեցումներ, որտեղ կուսակցությունները էական դերակատարում պետք է ունենան։ Եվ այդ առումով ճիշտ չէ լինի այս երկու գործընթացները զուգահեռաբար անցկացնել, ընդ որում ներկայացված օրենսդրական փաթեթում կա նաև կուսակցությունների մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին նախագիծ, որով նախատեսված են նաև տարածքային կուսակցություններ։ Այն դեպքում, երբ ընտրական օրենսգրքում տարածքային կուսակցությունների մասին որևէ խոսք չկա, առաջին դեպքում տարածքային կուսակցությունները մասնակցում են համայնքի ղեկավարի եւ համայնքի ավականու անդամի ընտրություններին, միայն այն մարզերում, որոնցում գտնվում են։ Արդյոք ճիշտ չէ լինի կուսակցությունների մասին ամբողջական նոր օրենք ընդունել ավելի վաղ եւ դա կապել ընտրական օրենսգրքի ընդունման գործընթացի հետ։ Սա առաջին հարցն է։ Երկրորդ խնդիրը վերաբերում է համապետական եւ տարածքային ընտրական ցուցակներով մանդատների բաշխմանը։ Գործընկերները անցած ժամանակահատվածում եւ այս օրերին նշում են, որ տարածքային ընտրական ցուցակները վերացնելու կամ տեղերը պակասեցնելու դեպքում մենք ամբողջապես կապահովենք համամասնական ընտրակարգ։ Այն պարագայում, երբ դուք ճիշտ նշեցիք, որ բազմաթիվ են այն երկրները, այն համակարգերը, որտեղ օգտագործվում է այսպես խառը սկզբունք եւ բաց ցուցակներով համամասնական ընտրակարգի գործում։ Ես հակառակ տեսակետ ունեմ։ Արդյոք ճիշտ չէ լինի տարածքային ընտրացուցակների համար նախատեսված մանդատների, բաշխող մանդատների տեղ ավելացնել, դրանով իսկ ավելի մեծացնելով կուսակցությունների պատասխանատվությունը կոնկրետ տարածքներում կատարվող աշխատանքների նկատմամբ։ Օրինակ նախատեսել 70% տարածքային ընտրական ցուցակում, բաշխող տեղերի համար 30% համապետական ցուցակով։ Երրորդ խնդիրը վերաբերում է զինված ուժերի ներկայացուցիչների ընտրություններին մասնակցելուն։ Եվ զինվորականների ընտրական իրավունքը, սահմանադրական իրավունքը ապահովելու տեսանկյունից խնդիր կա միջազգային խաղապահ առաքելությունների մասնակցող մեր զինվորականների հետ կապված եւ երկարաժամկետ ուսման մեջ գտնվող մեր զինվորականների մասով, նույնպես ովքեր որ սովորում են արտերկրում։ Վերջին հարցը կձևակերպեմ արձագանքման ժամանակ։ Միգուցե ճիշտ լիներ կուսակցությունների մասին նոր օրենքը եւս բերել, բայց կուսակցությունների մասին նոր օրենքը կարող է պարունակել մի գաղափարախոսություն, իսկ մենք խոսում ենք փաթեթի մասին եւ այդ մտահոգությունն էր, որ մեզ կանգնեցրեց նոր օրենքը զուգահեռաբար մշակելուց։ Այսինքն դա համարում ենք կոնցեպտուալ առանձին կարևոր հարց։ Եթե լայն կոնսենսուս լիներ ունենայինք շատ ավելի մեծ ժամանակահատված այդ քննարկումները կազմակերպելու, միգուցե իմաստ կունենար։ Այսօր մենք որոշեցինք ձեռնպահ լինել այդ մոտեցումից։ Ինչ վերաբերում է 70-30 հարաբերակցությանը կամ 30 համապետական ցուցակին 70 տարածքային, անկեղծորեն ասած ես ամբողջովին կպաշտպանեի ձեր մոտեցումը, որտեղ ինչքան շատ տարածքային ցուցակներով տրամադրենք մանդատներ, այդքան ավելի մեծ կլինի, ավելի մոտ կլինի համակարգը դասական համամասնականի։ Բայց ինչպես տեսնում եք, մենք ունենք տարբեր դիրքորոշումներ եւ դրանով պայմանավորված որոշեցինք այդ 50-50 մոտեցման վրա կանգ առնել։ Թեև նորից եմ կրկնում, եթե իմ անձնական նախասիրությունը դուք հարցնեք, ես կնախընտրեի ունենալ 30-70 հարաբերակցություն կամ նման մի հարաբերակցություն։ Ցավոք սրտի սա քաղաքական ավելի շատ կոմպրոմիսների դաշտում է գտնվում, որտեղ կա նաև լրիվ հակառակ դիրքորոշում, ինչպես նկատեցիք խորհրդարանում, եւ սա իսկապես զուտ քաղաքական կոմպրոմիսի հարց է։ Արձագանքի համար Կորյուն Նահապետյան։ Պարոն Արությունյան, Վենետիկի հանձնաժողովի աշխատանքային խմբի հետ հանդիպման ընթացքում կար մի այսպիսի մտահոգություն, որ հնչեցնում էին փորձագետները, որ ներկայացված համակարգը այնքան էլ համամասնական չէ։ Եվ մասնավորապես դա կապում էին փոքրամասնությանը եւ մեծամասնությանը տրվող լրացուցիչ մանդատների հետ կամ այսպես կոչված բոնուսների հետ։ Որքան գիտեմ դուք նույնպես հանդիպում եք ունեցել փորձագետների հետ, կուզենայի այս խնդրի կապակցությամբ բարձաբանում տայք, որպեսզի մենք
Բոլոր դեպքերում ունենանք մեծ վստահություն, որ ընտրակարգը ամբողջապես համամասնական է եւ համապատասխանում է սահմանադրությանը։ Գիտեք, փորձագետները շատ ճիշտ եք նշում, նման հարցադրում ունեին։ Հարցադրումը փոքր-ինչ տեսական է։ Երբ գոյություն են արգելապատնեշներ ընտրական, օրինակ 5% կուսակցությունների համար, 7% դաշինքների համար, սա արդեն եւս խախտում է որոշակի տեսական համամասնական սկզբունքից։ Բայց ինչ ծանոթ բազմաթիվ եվրոպական, ավանդական ժողովրդավարության երկրներում արգելապատնեշները գոյություն ունեն։ Ցանկացած քվոտա որոշ առումով ազդեցություն ունի։ Ինչ էին առաջարկում փորձագետները։ Նրանք առաջարկում էին մի մոտեցում, որով չի լինի ազգային փոքրամասնությունների ցուցակ, ազգային փոքրամասնությունները պետք է ներառված լինեն մայր ցուցակում, որպես համապետական ցուցակի մաս, եւ եթե այս կամ այն կուսակցությունը հնարավորություն է ստանում նշանակելու ազգային փոքրամասնության 1-2 ներկայացուցիչ, նա արդեն իր ցուցակից կներկայացնի այդ ներկայացուցիչներին։ Բայց մեր ընդդիմադիր գործընկերները լրիվ այլ հարցադրում բարձրացրեցին, որտեղ նման մոդելի պարագայում, որպեսզի երաշխավորենք սահմանադրական սկզբունք ազգային փոքրամասնությունների տեղերի հետ կապված, նշանակում է մենք պետք է պարտադրանք նախատեսենք բոլոր կուսակցությունների համար, որ նրանք իրենց ցուցակում ունենային ազգային փոքրամասնության ներկայացուցիչներ։ Մեր գործընկերները ավելի կարևոր համարեցին, անգամ հիշում եմ Ալիկ Արզումանյանի խոսքը, որ ասաց, մենք հասկանում ենք, որ դա կարող է լրացուցիչ որպես բոնուս դիտվել, հա, այդ 1, 2, 3, 4 համարներ ազգային փոքրամասնությունների, բայց ավելի նախընտրելի է այդ բոնուսի գնալը, քան թե համաձայնվելը, որ յուրաքանչյուր կուսակցություն պարտավոր է ներկայացնել ազգային փոքրամասնության ներկայացուցիչ իր ցանկից։ Եւ մենք հաշվի առնելով, որ այստեղ կարող էին գալ քաղաքական կոմպրոմիսի, գնացինք հենց այդ ճանապարհով, ամրագրելով այստեղ այլընտրանքային կամ ընտրական հնարավորություն, երբ որոշակի յուրաքանչյուր կուսակցություն ինքն է որոշում ներկայացնում ազգային փոքրամասնությունների ցուցակ, նա կարող է ներկայացնել ամբողջ ծավալով, մասնակի կամ ընդհանրապես չներկայացնել։ Սա ավելի շատ մենք գնացինք քաղաքական կոմպրոմիսի մեր գործընկերների հետ։ Մեծամասնության փոքրամասնության մյուս բոնուսները, իհարկե, դարձյալ դա տարբերվում է դասական համամասնությունից, դասական չասենք, տեսական համամասնությունից, որտեղ եթե բոնուս է տրամադրում, սկսենք հետևյալից, արգելապատնեշը արդեն տարբերվում է, բոնուսը արդեն տարբերվում է, երկրորդ փուլը արդեն տարբերվում է, սրանք այն մեխանիզմներն են, որոնք ամրագրված են մեր սահմանադրությամբ։ Ազգային փոքրամասնությունները արդեն տարբերվում է, սրանք բոլորը նախատեսված են սահմանադրությամբ, ուստի մենք պետք է ձևակերպենք մեր ընտրական օրենսգիրքը մեր սահմանադրությանը համահունչ։ Ինչու՞ ներ առանձնահատկությունը։ Բանն այն է, որ մեր սահմանադրական փոփոխությունների նախագծի հետ կապված եզրակացություններ տվել էր Վենետիկի հանձնաժողովը, իսկ այս անգամ ներկայացրել էին այլ փորձագետներ։ Հիմա երբ իրենց ներկայացնում է սահմանադրությունը, նրանք ընդհանրապես որպես փաստ էին ներկայացնում, որ սա տարբերվում է մաթեմատիկական համամասնությունից, այո։ Եվ ինչ։ Չէ՞ որ սրանք ժողովրդավարության ուղղված մեխանիզմներ են։ Մաթեմատիկական համամասնությունը ամենևին դեռ չի նշանակում, որ դա չպետք է արտացոլված լինի։ Իդեպ, եթե ազգային ժողովում ենթադրենք ընդամենը 2 կուսակցություն պետք է լինի կամ 3 կուսակցություն, որ չեն գործում արգելապատնեշները, սրանք էլ ազդեցություն ունեն տեսական համամասնության վրա։ Այնուամենայնիվ դրանք մեխանիզմներ են, որոնք կոչված են ապահովելու ժողովրդավարությունը։